Ապրիլի 17-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Մեր երկրում գործող ցիկլոնը տեղաշարժվում է դեպի հարավ-արևելք։ Գիշերը նրա ազդեցությունը կպահպանվի միայն Վայոց ձորի և Սյունիքի մարզերի վրա, իսկ ցերեկային ժամերին այդ պրոցեսը ամբողջությամբ դուրս կգա Հայաստանի տարածքից։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ Հայաստանի տարածքից դուրս է գալիս նաև այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին։ Այսպիսով, այսօր գիշերը միայն Վայոց ձորում և Սյունիքում սպասվում են տեղումներ, իսկ վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Եվ ցերեկային ժամերից սկսած մեր երկիր ներթափանցելու են հարավ-արևմտյան տաք օդային հոսանքներ, ուստի վաղը ցերեկը բոլոր մարզերում այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում տեղումներ չեն լինի, գիշերը մարզում կդիտվի 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն։ Տեղումները կդադարեն նաև Կոտայքում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Նախալեռներում գիշերը 1-ից 3, ցերեկը 14-ից 16 աստիճան տաք է։ Գեղարքունիքում սպասվում է առանց տեղումների օր, գիշերը մարզում կդիտվի 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 12 աստիճան տաքություն։ Առաջիկա ժամերից սկսած տեղումները կդադարեն նաև Լոռի Տավուշում։ Լոռիում գիշերը սպասվում է 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 17 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռներում գիշերը պետք է սպասել 1-ից 3, ցերեկը 13-ից 16, Տավուշի հովտային գոտում գիշերը 3-ից 6, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն։ Արագածոտնում տեղումներ չեն լինի, մարզի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 11 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 1-ից 4, ցերեկը 13-ից 17 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 2-ից 4, ցերեկը 15-ից 18, Արարատի ցածրադիր գոտիներում գիշերը 4-ից 6, ցերեկը 19-ից 21, Արմավիրի մարզում գիշերը 2-ից 4, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Վայոց ձորում գիշերը հնարավոր են թույլ տեղումներ, առավոտյան ժամերից մարզում տեղումները կդադարեն։ Լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 2-ից 5, ցերեկը 18-ից 20 աստիճան տաք է։ Սյունիքում գիշերը սպասվում են թույլ տեղումներ, վաղը ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը 0-ից 2, ցերեկը 9-ից 12 և հովտային գոտում գիշերը 6-ից 9, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 4-ից 6, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։